Итак, мои друзья, сегодня я вам предлагаю небольшой мини-диалог с моим замечательным учеником с города Бишкека. Это, честно говоря, мой первый опыт. Да, это Леон, сейчас вы узнаете. Первый опыт преподавания армянскому на платформе Progress.me. Создатели платформы будут в шоке. На армянском у них еще никто не преподавал. Мы занимаемся с Левоном, наверное, месяц, да? Ну, раз в неделю. И посмотрим, что у нас получилось. Let's go. Բարև ձեզ։ Բարև թվաջան։ Ո՞նց եք։ Շատ լավ եմ, շնորհակալություն, դու ո՞նց ես։ Ես լավ եմ։ Ինչպե՞ս է ձեր անունը։ Իմ անունը Արամ Իվանովիչ է։ Բայց քո անունը։ Լևոնը։ Շատ ուրախ եմ։ Քանի տարեկան ես, Լևոն ջան։ Ես 15 տարեկան եմ։ Շատ լավ է։ Դու քանի տարեկան եք։ Ես 60 տարեկան եմ արդեն։ Եք ապրում։ Ես Ռուսաստանից եմ եկել, տենց քաղաք կա Межгорье, բայց հիմա ապրում եմ ստեղ, Բիշքեկում։ Ինչի՞ համար եկել եք Բիշքեկ։ Ես եկել եմ աշխատելու և հանգստանալու։ Ես անգլերեն լեզվի դասատու եմ, բայց ոնց դուք տենում եք, ես կարամ հայերեն էլ սովորացնել։ Ինչպե՞ս է Բիշքեկը ձեր համար։ Շատ լավ է, շատ է դուր գալիս այս քաղաքը։ Մարդիկ լավ են, խորովածը լավն է, ամեն ինչ լավ է։ Այշտ եմ։ Դու, սպասե։ Դու հայերեն ուզում ես սովորել, Լևոն ջան։ Այո։ Այշտ եմ ուզում։ No, no, no. Այո, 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 ուզում ես, ես, շատ ես ուզում։ Okay, լավ է, ես կարող եմ քեզի օգնել։ Շնորհակալություն ես ասում։ Շնորհակալություն, էդ լավ կլինի։ Լավ կլինի։ Լավ էր, որ ձեր հետ սնացել եմ։ Ծանոթացել եմ, ահա։ Շատ երկար բառն էր, դրա համար ինքը չի կարող ասել։ Ես էլ ուրախ եմ։ Լավ, կսկսենք մեր դասը։